Քննարկում ենք հարց համար 32-ը բարձրագույն եւ հետբուհական մասնագիտության կրթության մասին եւ կից օրենքներում փոփոխություն եւ լրացում կատարելու վերաբերյալ հարցը զեկուցող կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող Որոշման նախագծով առաջարկվում է փոփոխություններ եւ լրացումներ կատարել բարձրագույն եւ հետևական մասնագիտական կրթության մասին, նախնական մասնագիտական, հարստագործական եւ միջին մասնագիտական կրթության մասին եւ կրթության մասին օրենքներում։ Առաջարկվող փոփոխություններն ու լրացումները բխում են կրթության բնագավառում պետական քաղաքականության միտումներից եւ ուղղված են պետության կողմից ուսանողների ֆինանսական աջակցության հասցեականությանը, ինչպես նաև նպատակայինության և ծավալների ընդլայնմանը։ Նախագծերի ընդունմամբ սահմանադրության պահանջներին համապատասխան իրավական հիմք և լիազորող նորմեր կապահովվեն, հնարավորություն ընձեռելով կառավարության որոշմամբ մասնագիտական կրթական ծրագրեր իրականացնող պետական ուսումնական հաստատություններում սահմանել սովորողների առանձին խմբեր, որոնք կարող են լրիվ կամ մասնակի օգտվել պետության կողմից տրամադրվող նպաստից։ Գործող կարգերով պետության կողմից ուսման վարձի փոխհատուցումից օգտվում են ուսումնական տարվա արդյունքներով բարձր առաջադիմություն ունեցող սովորողները, օրենքով նախատեսված սոցիալական խմբերին պատկանող ուսանողները, անապահովության սահմանային միավորից բարձր միավորներ ունեցող ընտանիքների ուսանողները, սոցիալական աջակցություն ստացող սահմանամերձ համայնքների ուսանողները։ Բացի օրենքով սահմանված շրջանակից, սովորողների այլ խմբերին ուսման վարձի փոխհատուցում հատկացնելու անհրաժեշտությունը պայմանավորված է երկրում հայտարարված արտակարգ դրության և 44-օրյա ռազմական գործողությունների հետևանքներով։ Պետության կողմից ֆինանսական աջակցություն տրամադրելու համար օրենքում ավելացվել են սովորողների առանձին խմբեր, մարտական գործողությունների մասնակից կամ երկու և ավելի անչափահաս երեխա ունեցող ուսանողներ։ Առաջարկվող փոփոխությունների արդյունքում կառավարության կողմից կհաստատվեն համապատասխան կարգեր, որոնցով կկարգավորվեն նաև մարտական գործողություններին մասնակցած ուսանողներին առկա ուսուցմամբ բակալավրի կամ ինտեգրված կրթական ծրագրով ընդունված երկու և ավելի անչափահաս երեխա ունեցող ուսանողներին տրվող նպաստների հետ կապված հարաբերությունները, չափերը, ինչպես նաև կամրագրվեն առաջադիմության շեմեր, բուերում դրան կոչվում են մոգ, միջին որակական գնահատական, նպատակ ունենալով խրախուսել և կարևորել նաև սովորողների առաջադիմությունը։ Ներկայումս առաջադիմության շեմի քննարկվող տարբերակներից է մկու համակարգում 60%, բակալավրիատում 70%, մագիստրատուրայում 80%։ Տրամաբանությունն այն է, որ կրթական ամեն հաջորդ աստիճանում պահանջները լինեն ավելի խիստ, բայց իրատեսական, ապահովելով միջին և միջինից բարձր առաջադիմություն, որով կխրախուսվի նաև ուսանողների գիտելիքների զարգացումը։ Վերջին տարիներին ՀՀ կառավարության պահուստային ֆոնդից տրամադրվել են համապատասխան միջոցներ, որի արդյունքում ուսման վարձի փոխհատուցում են ստացել երկու և ավելի երեխա ունեցող, ինչպես նաև ապրիլյան քառորդային մասնակից ուսանողները։ Անհրաժեշտ ֆինանսական միջոցների հաշվարկներն արտացոլված են նաև 2022-2024 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրի հայտում։ Հարկ է նշել, որ հաշվարկն արված է ենթադրվող առավելագույն գումարով, որը սակայն տարեստարի նվազման միտում ունի, քանի որ շահառուների թիվը տարեստարի նվազելու է։ Մյուս կողմից աջակցություն կստանան միայն այն ուսանողները, որոնք կհաղթահարեն սահմանված առաջադիմության շեմը բացառության նախկինում շահառու հանդիսացած ուսանողների։ Ներկայացվող նախագծի ընդունման պարագայում նախատեսվում է, որ որոշակի առաջադիմության պարագայում ուսման վարձի մասնակի փոխհատուցումից այս տարի կօգտվեն շուրջ 4000 ուսանողներ,
բուհական եւ մկու համակարգից։ 2022 թվականին օգտվողների թիվը կկազմի 6800, 2023-ին 6000, 2024-ին 4600։ Հիշեցնեմ, որ կառավարության որոշմամբ իրականացվում է նաև առանձին միջոցառում 44 օրյա պատերազմին մասնակից ուսանողների, նրանց զավակների եւ ամուսինների 1 կիսամյակի ուսման վարձի փոխհատուցման մասով, որով արդեն իսկ շուրջ 7074 շահառու է ներգրավված բուհերից եւ մկու համակարգից, ինչի համար արդեն իսկ տրամադրվել է 1 միլիարդ 464 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, այս որոշման կարևոր առանձնահատկություններից մեկը այն է, որ մենք այնուամենայնիվ կարծում ենք, որ սոցիալական եւ կրթական քաղաքականությունների մեջ պետք է լինեի ճիշտ հավասարակշռում, որովհետեւ չի կարելի կամ առնվազն նպատակահարմար չէ կրթության ոլորտում հենվել բացառապես սոցիալական բաղադրիչի վրա, որովհետեւ դրա սոցիալական հետևանքները իրականում շատ ավելի վատ են, քան թե լավ։ Ինչ նկատի ունեմ, եթե մենք ուղղակի մարդուն օգնում ենք, որպեսզի ինքը մնա, օրինակ, բարձրագույն կրթական համակարգում և պատշաճ մոտիվացիաներ չենք դնում և համակարգ, որպեսզի ինքը ստանա նաև պատշաճ կրթություն, մենք դրանով նրա սոցիալական հարցը ոչ թե լուծում ենք, այլ ընդհակառակը խորացնում ենք, որովհետև ցավոք սրտի նա այդ մարդիկ շատ հաճախ համալրում են այն կատեգորիայի շարքը, որը ժողովրդական լեզվով ձևակերպած հետևյալն է, որ բարձրագույն կրթությամբ չեն կարողանում աշխատանք գտնել։ Եվ հետևաբար մեր նպատակադրումը պետք է լինի ոչ թե մարդկանց դիպլոմով, այլ կրթությամբ, այլև կրթությամբ ապահովելը, եւ այս առումով մենք այդ փորձը ունեցանք կորոնավիրուսի համավարակի հակաճգնաժամային միջոցառումներով, երբ որ մենք ներդրեցինք առաջադիմությունից կախված եւ առաջադիմության հետ կապված կրթության վարձի վճարումների աջակցության ծրագիրը, այո, նաև դրա համար շատ քննադատության արժանացանք, բայց մենք ճիշտ ենք վարվել եւ պետք է շահունակենք գնալ այն ուղությամբ, որովհետեւ այո, պետությունը պիտի օգնի այն մարդուն, ով որ ուզում է ստանալ կրթություն, բայց պետությունը չպիտի օգնի այն մարդուն, ով ուզում է դիպլոմ, սրանք բոլորովին տարբեր բաներ են։ Եվ ընդ որում, այստեղ գրադացիաներով մենք ապահովում ենք, որպեսզի նաև որոշակի բարձրացնենք մասնագիտական, միջին մասնագիտական կրթության գրավչությունը, որովհետև մենք ցավոք սրտի մեր պատմության, վերջին 30 տարվա պատմության ընթացքում տեսել ենք մի իրավիճակ, երբ որ բարձրագույն կամ շատ դեպքերում ցավոք սրտի չակերտավոր բարձրագույն կրթության հնարավորությունները այնքան մեծացել են, որ ըստ էության մասնագիտական, միջին մասնագիտական կրան ոլորտը կանգնել է կոլապսի առաջ, որովհետև ի սկզբանե շատ հաճախ մարդիկ արձագանքում են պարզ բանաձևի, ինչու ստանալ միջին մասնագիտական կրթություն, եթե կարելի է ստանալ բարձրագույն կրթության դիպլոմ։ Եվ հետևաբար այս ուղղությունը մենք պետք է քայլ առ քայլ ավելի խստացնենք, չափորոշիչները ավելի բարձրացնենք եւ իհարկե կրթական հնարավորությունները ընդլայնենք, որպեսզի մեր բուհերը ոչ թե լինեն ուղղակի ուսման վարձ հավաքող հիմնարկություններ, այլ լինեն պատշաճ մրցունակ կրթություն ունեցող, կրթություն ապահովող հաստատություններ, ինչը մեր ռազմավարական կարևորագույն ուղություններից մեկն է։ Խնդրեմ հարցեր։ Համեցեք, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, ես երկու բանի վրա եմ ուզում լրացուցիչ ուշադրություն հավիրել։ Առաջինը, արձագանքելով միջին մասնագիտական կրթության ձեր դիտարկմանը, պարոն վարչապետ, ուզում եմ ասել, որ մենք Եվրամիության կողմից տրամադրվող 36 միլիարդ եվրոյի փաթեթի մեջ նաև ներառել ենք միջին մասնագիտական կրթության վրա շեշտադրում անելու ծրագրեր, և հույսում ենք, որ այդ ծրագրի իրագործման արդյունքում մեծ քանակի մասնագետներ
կստեղծվեն, որոնք կարողանան թե սեփական փոքր միջին բիզնեսը սկսել, թե լրացնել այլ փոքր միջին բիզնեսներում առկա աշխատատեղերի թափուր աշխատատեղերը։ Մյուս բանը, որ ուզում եմ ասել, դա այն է, որ մենք կրթության ԿԳՄՍ նախարարության եւ աշխատանքի եւ սոցիալական ապահովության նախարարության հետ միասին հիմա ձեռնամուխ ենք լինում եւ նաեւ ընդգրկելով երկու ինստիտուտ, Էկոնոմիկայի ինստիտուտը եւ Աշխատանքի եւ Զբաղվածության ինստիտուտը ձեռնամուխ ենք լինում տնտեսության համապարփակ վերլուծության եւ ըստ այդ վերլուծության կրթության համակարգին կրթական պատվեր տալու պրոցեսի մեջ, որպեսզի մեր կրթական համակարգը ոչ թե այսպես ասենք անկախ աշխատի եւ իներցիոն սկզբունքով, այլ կատարի էկոնոմիկայի պատվերը եւ այն պատվերը, որը այսօր անհրաժեշտ է մեր բիզնեսներին եւ մեր տնտեսությանը։ Դա ծանր բարդ երկար աշխատանք է լինելու, բայց մենք արդեն սկսում ենք այս պրոցեսը եւ հույս ունեմ, որ կամաց-կամաց շատ ավելի դիպուկ կլինի մեր պատվերը կրթությանը։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, եւ նաեւ մեր այս գործողությունները, այս ուղղությունը կապված է կոնկրետ իրադրության հետ։ Տեսեք, մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք բավական մեծ ծավալի գործազրկություն, մյուս կողմից ունենք աշխատուժի ներգրավման պրոբլեմներ մի շարք ոլորտներում, ընդ որում դրանք տարբեր որակավորման մասնագիտությունների մասին է խոսքը, բայց լավ մասնագետների լուրջ պրոբլեմ կա բոլոր ոլորտներում եւ ամենևին պարտադիր չի, որ խոսքը լինի միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, չնայած գիտենք, որ այնտեղ այդ պրոբլեմը կա, բայց այլ տեղերում նույնպես կա եւ դա մենք անընդհատ արձանագրում ենք մեր վերլուծություններով, գործարար միջավայրի հետ մեր շփումներով եւ իհարկե այս պրոբլեմը իր արմատներով հասնում է կրթական համակարգին եւ կրթական համակարգի նկատմամբ վերաբերմունքի մշակույթի հետ է առնչվում եւ մենք մեր քաղաքականություններով այո պետք է համապատասխանեցնենք, արձագանքենք այն պահանջներին, որը արձանագրվում է մեր տնտեսության մեջ։ Այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։